Անկախության հռչակումից հետո Հայաստանից հեռացել է 1 միլիոն մարդ։ Մշտական էմիգրացիայի հոսքն ըստ վիճակագիրների թուլացել է, բայց այն կասեցնելու համար համակարգային լուծումներ են պետք։ Պիտի փոխվի տնտեսական իրավիճակը, բարելավի աշխատատեղեր բացվեն, կենսամակարդակը բարձրանա։ Լորին ամենաակտիվ դատարկվող մարզն է, որտեղ բնակչությունը նվազել է մոտ 42%։ Արտագաղթի աճի և բնակչության բնական հավելաճի նվազման պատճառով բնակչությունը ծերանում է։ Վիճակագիրներն ուշադրության են հրավիրում նաև ամուսնությունների և ամուսնալուծությունների ցուցանիշներին։ 91 թվականին, եթե մեր երկրում ուրեմն ավելի քան 28,000 ամուսնություն էր գրանցվում և շուտ 4,000 ամուսնալուծություն, ապա 18 թվականին այդ ցուցանիշը գրեթե 14,500-ից չի անցնում։ Բնականաբար ամուսնությունները պակասում են, ծնելիությունը նվազում է։ 90-ականներին ծնելիության ամենաբարձր ցուցանիշները մարզերում էին, այժմ հակառակը։ Ծնելիության խթանման ուղղված ծրագրերը ներառում են նաև այս խնդիրը, դրանք իրականացվեն 2020 թվականից։ Երեխայի խնամքի նպաստ ստանալուն է գյուղական բնակավայրում չաշխատող մեր ծննդաբերող մայրենեն ստանալու։ Մինչև երեխա 2 տարեկան դառնալը ծնողը գյուղական բնակավայրում կստանա մինչև իսկ 902,000 դրամ։ Ներկայիս 50 կամ 180,000 դրամ փոխանեց։ Մասնագետների գնահատմամբ նոր ծրագրերը կարող են նպաստել, որ ընտանիքներում ավելի շատ երեխաներ ծնվեն, բայց դրանք ևս բավարար չեն։ Անհրաժեշտ է բարելավել երկրի սոցիալ-տնտեսական վիճակը, աշխատատեղերի ստեղծումից մինչև կրթական ինտեգրման ծրագրեր։ Նանե Մանուկյան, Վանավակյան, ժամը լրատվական։